Համայնքի ղեկավար եմ ընտրվել 2015 թվականի դեկտեմբերի 5-ին, պաշտոնը ստանձել եմ 2016 թվի ապրիլի 4-ին։ Աշխատում եմ առ այսօր, նաև համատեղում եմ դպրոցում եմ աշխատում, դասավանդում եմ եզերեն լեզու և գրականություն։ Խնդիրների վերաբերյալ միացեց բանկա, ասինքս նախքան ըստ բանը ինչ եմ արել իմ ընտրվելուց առ այսօր համայնքի համար։ Ուրեմն ասեմ, գլխավոր փողոցը ամբողջովին լուսավորել ենք, փողոցները ամբողջովին շեմինա խճապատված են և միջան համայնքային ճանապարհը վերանորոգել ենք։ Չեմ ասում արդեն, որ ասենք սոցօգնության ժողովրդին կողքին կայնացենք, դժբախտ պահերին օգնել ենք ամեն հարցում։ Հիմա մենք սենց մի հատ խնդիր ունենք, քանի որ մեր համայնքը եզդյա բնակ է 100%, մի քիչ լեզվի խնդրականություն ունենք, դրա համար առաջի դասարանի երեխեքը, որ հաճախում են առաջի դասարան, մի քիչ բարդ ալինում իրանց համար, քանի որ մենք դպրոցում չունենք նախակրթարան։ Նախակրթարանը ուրեմն դիմել ենք մի 2-3 տեղ, չունենք մասնաշենք, որ նախակրթարան կառուցեն երեխեքի համար։ Ունենք նաև մեծ խնդիր, որ միջհամայնքային ճանապարհը ամբողջովին օթարային է։ Եվ ևս մեկ խնդիր, որ ասենք մեր արոտավայրերը 200 հեկտար, որ ունենք միայն այդքան, օտարված է և ուզում ենք մեր կառավարությունից խնդրում ենք, որ այդ հողերը մենք մեզ ետ վերադարձնենք։